ասում, պայտակ չասեն չգիտեմ ինչ, ասում են մենք տեղյակ չենք, որ վեհապարը գալու, իրենց ներքին խոհանոցում, հետո վեր են կենում, հրապարակային ասում, արարողակարգային գալիս էին սադրիչների սա մեզ անընդհատ վերիշեցնող ստության կեղծիքի մեջ անընդհատ մխրճող մի հատ բան ու ինչ ասեմ, թակարդ կործանով, ուրիշ ոչ մի բան, սա շատ պարզ պատկեր է, և հենց ես ամբող շարժումը դրա մասին է, այդ սուտը կտրելու, այստեղ ինչ է կատարում, ստախոսություն չի, այս մարդկանց ինչ է բերել այստեղ կանգնացել, ովը գժվել ինչ որ բան անելու, շենք գրավելու կամ չգիտեմ ինչ անել, չէ, պարզ է, դուք պահանջել եք այսում, արեն ենք ինչ եմ որևէ կան, չէ կարել, դա էլ է ստախոսություն, չէ, սա վարկակից է, որ ստով արտահայտված է, այս տղեքն էլ շատ բանով այդ սուտը կրում են իրենց գործողությունների մեջ, հա ես եմ ասել, որ ներկայացնեմ, նա չգիտեմ, տեղակ ինչ եմ, չեմ էլ հարցրել, չգիտեմ էլ ընդունել ենչ, ընդունել ենչ, չեմ էլ իմանում, հատ ինչ էր դա, ես ինչ եմ ամենչ կերպար էր, որդեղից էր ընկել, առասկանանին, իրանց կուսակցության լրատվականներ, ոչ թե անկախ լրատվական, կուսակցության լրատվական, հա, տերունական, Հիսուսի ծնունդն է, Աստվածամայրն է, Հովսեփ հայրը և Մանուկ Հիսուս ծնունդը, Սուրբ Հոգու պատկերով, կանթեղով, սա, այո, ես մատանի ընդհանրապես չէ տերում, սա ամենահարմարն է։ Քանի որ քաղաքացիներին հետաքրքրում էր սրբազանի ճկույթի մատանին, սա նարեկն է, 1865 տարի, նարեկը գիտեմ որն է իրեն, Մատյան ողբերգության, ասեմ իմանում, կարո նարեկը չմանում ինչ է, մեկ երկրի հակառակ կողմներ են պահում մոտս, Սրբազանի գրպանում Նարեկ է, Գրիգոր Նարեկացին է, և հետաքրքրվում էին, թե ճկույթի մատանին ինչ է խորհրդանշում, Սրբազանը մանրամասեց և գրպանում ինչպես տեսան 1800-ականների Նարեկն է Մատյան ողբերգությանը։ Դուք էլ ինձ անընդհատ խոսեցնել եք տալիս իզի տեղը։ Այո, ժողովուրդ ջան, լավ եք, արևին խանգարում եք, տեսեք ինչ զով եղավ մի անգամ, ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք, ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք, ու Աստված,